5 պատգամավոր է գրանցվել, քվորում ունենք, կարող ենք սկսել։ Հարգելի պատգամավորներ, տեղեկացնեմ, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացրել է Ազգային ժողովի պատգամավոր ընտրված եւ լիազորությունները վաղաժամկետ դադարած պատգամավորի մանդատը հաջորդ թեկնածուին տրամադրելու մասին թիվ 25 արձանագրությունը, ըստ որի մանդատը տրվում է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի առաջին մասի հերթական հաջորդ թեկնածու Արտյոմ Մեհրաբյանին։ Շնորհավորենք պարոն Մեհրաբյանին։ Ազգային ժողովի կանոնակարգ կազմը համալրած պատգամավոր Արտյոմ Մեհրաբյանը համաձայն Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 33-րդ հոդվածի 4-րդ մասի պետք է երդվի։ Խնդրեմ, պարոն Մեհրաբյան, համեցեք։ Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, հանուն համազգային նպատակների իրականացման եւ հայրենիքի հզորացման եւ բարգավաճման երդվում եմ բարեխիղճորեն կատարել ժողովրդի առջեւ ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը եւ օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային եւ համամարդկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն։ Երդվում եմ։ Շնորհակալություն, շնորհավորում եմ։ Ազգային ժողովի 8-րդ գումարման 9-րդ նստաշրջան։